Արոն Չախալյանն արդեն երկրորդ օրն է, նախ ճրակալույցի պատարակը, հիմա էլ Սուրբ Ծննդյան պատարակը վեհապարի կողմից մատուցվող, փորձում էին սադրանքներով, այսպես ասած, վնասել, ինչ-որ գործողություն անել, երկուսն էլ ըստ էության կանխվեց. Ինչ կասեք այս երկու օրերի տեղի ունեցածի հետ կապված? Նախ ուզում եմ ձեր բոլորի Սուրբ Ծննդյան շնորհավորել, Քրիստոս ծնվավ և հայտնեցավ, մեզ ես ձեզ մեծ աղետիս. Իրականում մեծ աղետ է մեզ համար, որ այս սուրբ օրերին չարը անգամ այս սուրբ օրերին չի փորձում հանդարտվել, բայց նաև այսպես ասած բնական է, որ չարը հենց այս օրերին պետք է գործի։ Փառք Տիրոջը, որ գիտակից քաղաքացիները ինքնամոբիլիզացվեցին և կանխեցին այս ամենը և երեք և այսօր։ Գիտեք ինչ, ես երեք գրել էին Facebook-յան էջին, օրինակ ինչի հարց է ցակում, չէ՞, նույն այդ խմբակները անցած տարի չփորձեցին նույն սադրանքներն անել և այս տարի ակտիվացան այսպես, չէ՞։ Սա բնական հարց է, անշուշտ այս հարցը պետք է ծագեր ազգային անվտանգության մոտ, անշուշտ ազգային անվտանգության ծառայությունը այստեղ անելիք ուներ, բայց մենք տեսնում ենք, որ իրենք եթե անգամ չեն օգնում նման գործընթացներին, ապա գոնե չեն խանգարում, և դա տեսանելի է, որը նույնպես մեծ աղետ է։ Իմ բացատրությունը սա է, վեհապար Հայրապետին չի ներվել Արցախի թեմի պահպանումը, հա, և չկազմալուծումը։ Հստակ է, որ այն ուժերը, ովքեր որ Արցախի հանձնման օպերացիան կյանքի կոչեցին, նրանք մտահոգություն ունեն, որ չեն կարողանալու հարության մեջ մարեն պահանջատիրական կրակը, և դրանից ելնելով ցանկացած գործընթաց, որը որ այդ կրակը պահպանելուն, հա, որպես սրբության սրբոց է ուղված, իրենք այդտեղ սպառնալիք են տեսնում, և բնականաբար վեհապարի այդ քայլը իրենց մտահոգել է, և իրենք փորձում են հիմա տարբեր սադրանքներով հերթական անգամ, հա, այսպես ասած, ցեխն են վերապարի վրա, հայարակելական եկեղեցու վրա։ Ես վստահ եմ, որ անգամ եթե իրենց հաջողվեր այս պրովոկացիան անել, մեր քաղաքացիները այսօր ավելի գիտակից են և ավելի շատ են սկսել հասկանալ, քան 3-4 տարի առաջ էր, և նրանք կհասկանան, թե ինչի է սա այսպես, բայց ամեն դեպքում մենք հասկանում ենք, որ դեռևս բավարար չէ մեդիա գրագիտությունը մեր բնակության, և իրենք շատ լավ կարողանում են դրանք այս պրոցեսները կազմակերպել, և նաև մենք տեսնում ենք, որ իրենք տեղեկատվական տեխնոլոգիաներին շատ լավ են տիրապետում, և մասնավորապես այսօրվա դեպքը մենք տեսանք ինչ տեղի ունեցավ։ Սադրիչները եկել և հանգիստ կանգնել էին, մենք վաղուց ֆիքսել էինք, բայց երբ հանգիստ էին, մենք չենք մոտեցել, բայց ինչ տեղի ունեցավ։ Իրենց մոտեցավ Ազատություն ռադիոկայանը, ռադիոկայանի օպերատորը և լրագրողը, մի 3-4 րոպե առանց նկարելու իրար հետ զրուցեցին, հետո միացրեցին արդեն տեսախցիկը, ես սկսեցին ձայնագրել, և արդեն տեսախցիկի առաջ ցադրիչը սկսեց վանգարկել, հա, բնականաբար այդ վանգարկումը ընդամենը 1 վանգարկում հասցրեց, բայց հասկանում ենք, որ արդեն այդ 1 վարգանգումն անգամ բավարար է Ազատություն ռադիոկայանի համար, որպեսզի նա արդեն մոնտաժի և դրանից մեծ այսպես ասած սկանդալ սարքի, հա, սկանդալ ստանա, և այստեղ է, որ նաև մենք անելիք ունենք։ Օրինակ, ես սա միշտ շեշտել եմ, նույն թաշնամական Ադրբեջանը, որ մի քանի տարի առաջ արդեն Ազատություն ռադիոկայանը փակեց, քանի որ ինքը տեսա, որ Ազատություն ռադիոկայանը հակավ պետական, այդ պահես պարակամ ադրբեջանական հակավ գործողություն է։ Նույնն էլ այստեղ է, ես 5 տարի Հայաստանի Հանրապետություն եմ, 5 տարի է, մենք ես տեսնում եմ ամեն օր, որ նույն Ազատություն ռադիոկայանը հակավ պետական, հակավ հայկական գործողություն է ծավալում, և անխոչընդոտ, սա է հարցը։ Ես հասկանում եմ, որ մեդիան պետք է ազատ լինի, բայց այդ մեդիան պետք է լինի հայկական մեդիա, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների հովանավորությամբ գործող մեդիա, անհասկանալի ֆինանսավորմամբ, հա, օտար երկրյա ֆինանսավորմամբ գործող մեդիան, և այսպիսի լայն հնարավորություններ ընձեռված, դա միանշանակ պետական անվտանգությանը սպառնալիք է, և ես այո գտնում եմ, որ Ազատություն ռադիոկայանը հենց իր գործունեությամբ ինքը մեր հավատքին, մեր
կրոնի մեր ավանդույթների այն մեր այն ամեն ինչ մեզ հայ է պահում, հա, մեր արմատների հետ կապված, ինքը թիրախավորված աշխատանք է տանում, հա, աշխատանք է տանում։ Ոն Չախալյան, իսկ ոստիկանությունը միթե այդ ամենը չի տեսնում, չի ֆիքսում, եթե դուք այդ ամենը տեսել եք, այստեղ տեսնում ենք տարածքում ոստիկաններ կային, հնարավոր չէ կանխել։ Ուրեմն մենք սա առաջի դեպքը չէ, տարիներ շարունակ մենք տեսել ենք, որ ոստիկանությունը երկակի ստանդարտ է ցուցաբերում, այն ինչ ընդդիմադիրներին չի կարելի իշխանամերս, այսպես ասած իշխանության դաբրո ունեցող ուժերին շատ լավ կարելի է, եւ մենք երեկ էլ նկատեցինք, որ ոստիկանությունը շատ բարեհամբույր էր դրամադրված ցածրիչների նկատմամբ եւ ամենևին չէր փորձում խանգարել սադրանքը։ Ուղղակի արդեն երբ որ ռեալ վտանգ առաջացավ, որ բախումներ տեղի կունենա, հա, քրիստոնյա հավատացյալ ժողովրդի եւ սուկանեի բակում հավաքված եւ սադրիչների միջեւ, իրենք ավելի շատ պաշտպանելու համար սադրիչներին հերացրեցին տարածքից, այսինքն ոչ թե սադրանքը կանխելու համար, որ սադրանք տեղի ունի, այլև սադրիչների ֆիզիկական անվտանգությունը հնարավոր, հա, բախումներից վախեցած պաշտպանելու համար իրենք հերացրեցին տարածքից, եւ սա մենք պետք է հստակ ընդգծենք, հստակ ընդգծենք։ Փաստացի այսօր բերման ենթարկված կա նաեւ այն անձի, այն անձը բերման ենթարկվեց, ով փորձում էր, այսպես ասած, զսպել, հա, այդ սադրանքը եւ ցույց տալ, որպեսզի Սուրբ Պատարագը փորձեն, այսպես ասած, խոչընդոտել։ Այո, բերման ենթարկեցին նաեւ Տարոն Դավթյանին, ասեմ, որ Տարոն Դավթյանը ընդամենը դրսում հորդորում էր, որ չսադրեն ընդամենը, այսինքն բացարձակապես օրենքի խախտում չի դեր ունեցել, եւ շատ անհասկանալի է, թե ինչի Տարոն Դավթյանը տարան։ Երևի ամեն դեպքում իշխանությունների առաջ արժեք արձանալու համար, որ ճիշտ է սադրիչին տարանք, բայց նաեւ մի հոգել ընդդիմադիր տարանք, էլի այսինքն։ Արդյոք արվում է առավելագույնը մեր եկեղեցին պաշտպանելու համար, պարոն Չախալյան, մենք տեսնենք, որ չէ, ցավոք պետք է սա ընդգծենք, որ մենք ընդամենը իրենց թերադրած օրակարգի հետևից ենք գնում, այսինքն մի բան արդեն իրենք հայտարարում են, կոչ են անում, նոր մենք անշուշտ փառք Աստծո, որ գոնե սկանը կա պահպանված, մենք հիշում ենք, որ 2-3 տարի առաջ շատ ավելի շատ մարդիկ էին ավելի ակտիվ փորձում պաշտպանել եկեղեցին, այսօր արդեն շատ ավելի քիչ են, 3 բացարձակապես, քաղաքական դաշտից ոչ մեկ չկա, քաղաքական ուսակցություններից ոչ մեկը չկա, չէ, բացարձակապես ամեն ինչ ու շատ անբավարար են գնալու, ես այս այն ամենը ինչ արվում է, որովհետև որ մենք գիտեք ինչ, ապազգային օրակարգի թելադրողների հետևից ենք գնում, իսկ մենք մեր ազգային, մեր հոգևորական օրակարգը, հոգևոր օրակարգը չենք կարողանում ձևավորել, հա, սա խոսում է մեր անկազմակերպված լինելու մասին, սա խոսում է մեր ոչ վաճառական լինելու մասին, սա խոսում է մեր ոչ հերատես լինելու մասին, այս մասին մենք շատ ենք խոսել, անելիք մենք շատ ունենք, իսկապես կարելի է այնպես կազմակերպվել, որ ընդհանրապես որևիցե միշտ սադրիչի մտքով չանցնի անգամ նայելու հայ առաքելական եկեղեցու կողմը, եւ մեր հավատացյալ եղբայրներն ու քույրերը դա պետք է հասկանան, որ գիտեք, քրիստոնյա լինելը, հայ առաքելական եկեղեցու լինելը միայն եկեղեցի գնալով եւ մոմ վառելով չէ, իրենք պետք է պաշտպանեն այդ իրավունքը, որը որ մեր համար, մեզ համար մեր պապերը պաշտպանել են այրունով, իրենց այրունով, հա, մեր պապերը ժամանակին իրենց այրունն են տվել, որպեսզի մենք կարողանանք այսօր մտնենք եւ հայերեն աղոթենք մեր եկեղեցիներին, եւ այսօր նման անտարբեր մտածելով, որ մենք գնում ենք, աղոթում ենք եւ գնում ենք տուն ու վեճ, մենք այլևս անելիք պարտականություն չունենք, սա շատ սխալ կարծիք է, շատ սխալ կարծիք է, եւ եթե մենք շուտ չստափվենք, Աստված չանի, բայց հնարավոր է, որ մենք մի քանի տարի հետո մեր հաջորդ սերունդը զարգվի այս իրավունքից, հենց Հայաստանի Հանրապետությունում զարգվի այս իրավունքից, եւ այստեղ է որ անելիք ունենք, եւ այստեղ է որ չպետք է մենք նայենք, թե ինչպես են գալիս եւ ինչպես են պղծում այս սադրիչները Հիսուս Քրիստոսի անունով, հա, ոտքից գլուխ սատանային երևում է, ոտքից գլուխ, ես երեկ մեկին ասացի, դու սատանա ես, ինքը ուրախացավ, ասի դու սատանա ես, ասի երևում է, ոտքից հակածից, կավածից, աշկերից,
ինքը ուրախացավ, ինքը չնդվեց էս, այսինքն չի ինքը միջև այդ ասում էր, որ ես քրիստոնյա եմ, չի կարող քրիստոնյա մարդուն ասել սատանա եւ ինքը ուրախանա, ինքը դա անհնար է, չէ՞։ Այսպես մենք անելիք շատ ունենք, անելիք շատ ունենք, այս տարին մի կողմից շատ տխուր է, որ հենց այս ձևով է սկսվում։ Մի բան էլ ասեմ ձեզ, մենք տեսնում ենք, որ մշտապես հերթական զիջումներից առաջ նմանատիպ գործողություններով, սադրանքներով են նաև փորձում մեր ուշադրությունը շեղել։ Եվ այստեղ ես մտավախություն ունեմ, որ ավելի մեծ զիջում եւ ավելի մեծ սադրանք է պատրաստում հետագա իշխանությունների կողմից, եւ այս ամենը այսքան էլ ճիշտ արվում է, որպեսզի մեր ուշադրությունը շեղեն։ Ամենավին ես չեմ էլ ուզում մեր ուշադրությունը շեղեն։ Մենք անգլավների հարց ունենք, մենք յուղերի հարց ունենք, մենք Արցախի մեր եկեղեցիները պահելու, պաշտպանելու հարց ունենք, վերադառնալու հարց ունենք, եւ մենք այս հարցերը անպայման պետք է պահենք ամենօրյա մեր ուշադրության կենտրոնում, ամենօրյա։ Շնորհակալ եմ։